Isus për kiriqë këzë kanë qunë, por të të me lunë e mbazunë. Kes pashte lukë që mga tarunë, po kis mi ajnë këzë usunë. Isus për kiriqë këzë Kes pashte lutë që mda të arunë, kes pat ka nume më ketë, po ko pashtu me më ketë, po kisi lume ketë, Isus ka lotë, Gjah kjam kum sajta kume, sur ca velis të karanu, pira vore sir të steje, bajt go shume më kone, sur ca veris të karanu, vira vore sir të steje, bajt goqu me konenim dhe, jes pat ka nu, jes pat ka nume më ketë, po ko pashtu me më ketë, po kisi lume ketë, Isus ka lotu me më ketë. Gjerë pa vot kësë që jësë, anore ne më të kërbelu, hëndzajt pahin e sajt të lu, veç ka të kajnir duit asu, jërë pahot kështë që jësë asu. Pahin e sajt e lun, veç ka të kajlin duin të sun, jes pat ka nume më ketë, o ko pashtu me më ketë, o kisi lun. Spat ka nume më ketë, o ko pashtu më ketë, o ki
Աստուծո օրհնությամբ եւ Աստծո շնորհքով հավաքվել ենք այստեղ Տիրոջ փառավորելու եւ մեծարելու։ Եվ մեր հոգիների շինության, փրկության համար, Աստծո խոսքից կյանք առնելու համար։ Ուզում եմ այսօր խոսել երկու կարևոր միջոցների մասին, որոնք հույս եւ հավատք է կոչվում, որոնք շատ կարևոր են յուրաքանչյուրիս համար հոգեոր կյանքի ողջ ընթացքում։ Եղբայրներս մեկն ասում էր, որ դրանք երկու ձեռքեր են յուրաքանչյուր հավատացողի համար, որը կարող է իր կյանքի ողջ ընթացքի մեջ Աստծո բոլոր խոստումները, բոլոր օրհնությունները իրենը դարձնել. Հույսը և հավատքը։ Եվ որպես երիտասարդներ, ձեզ շատ անհրաժեշտ է և պետք է ձեր կյանքի բոլոր օրերի մեջ, որ կարողանաք այդ երկու միջոցները պահելով ձեր մեջ, իրավ Աստծո օրհնությունը վայելեք և հասնեք այն փրկությանը, որ Աստված խոստացել է։ Պետրոս առաքյալը իր առաջի թղթի առաջի գլխի մեջ այսպիսի խոսքեր է ասում. 21 համարը. Ձեզ նրանով այն ասուն հավատացողներիդ, որ նրան մեռելներից հարուց և փառքը նրան տվավ, որ ձեր հավատքը և հույսը Աստծո վերա լինի։ Սուրբ Հոգին առաքյալի միջոցով ներկայացնում է նախ և առաջ Քրիստոսին, նրա արածը, նրա բերած փրկագործությունը, որից հետո ասում է, որ ձեր հույսը և ձեր հավատքը նրա վրա լինի։ Որովհետև հույսով և հավատքով է, որ մենք կարողանում ենք կարճել Աստծուն մեր կյանքի բոլոր օրերի մեջ, նրա խոստումները վայելելու, նրա օրհնությունները վայելելու համար։ Մենք բոլորս պետք է, որ կարողանանք այս երկու միջոցները ամուր պահել մեր կյանքի ողջ ընթացքի մեջ, այլապես կկորցնենք այն բոլոր խոստումները կամ օրհնությունները, որ Աստված խոստացել է իր ժողովրդին։ Եվ Սուրբ Գրքի մեջ շատ դեպքեր ենք հանդիպում, շատ անձանց ենք հանդիպում, որոնք որ նույնպես խոստում առել էին, բայց այդ հույսը և այդ հավատքը չպահելով նրանք կորցրեցին։ Էնպես որ Աստված ուզում է, որպեսի մեզանից յուրաքանչյուրը իրավ, ինչպես ասում էր Պետրոս առաքյալը, իր հույսը և իր հավատքը տնե Աստծո վրա։ Պողոս առաքյալը Կողոսացիս թղթի մեջ նման խոստում է ասում, առաջի գլուխ Կողոսացիս 21 խոսքը. Եվ ձեզ էլ, որ մի ժամանակ օտարացած և թշնամի էիք մտքով չար գործերում, հիմա հաշտեցեց իր մսեղի մարմնի մեջ իր մահի ձեռքով, որ ձեզ սուրբ և անպից և անարատ կանգնեցնե իր առաջին, եթե հավատքի մեջ հիմնված և հաստատ կնաք, առան շարժվելու այն ավետարանի հույսիցը, որ լսեցիք։ Ստեղ նույնպես Սուրբ Հոգին Պողոս առաքյալի միջոցով խոսում է, որ մենք մեր հույսը և մեր հավատքը պետք է պահենք իրապես, որպեսզի կարողանանք Աստծո արածը, որ մեզ համար արել է, սեփականացնենք, այլապես չենք կարող։ Եվ Աստծո շատ ու շատ մարդիկ իրենց կյանքի բոլոր ընթացքի մեջ կարողացել են միմիայն այդ հույսով ապրել կամ այդ հավատքով ապրել իրենց կյանքի բոլոր դժվարությունների մեջ, բոլոր նեղությունների մեջ։ Կարծես թե դրանք շատ կարևոր միջոցներ են եղել այդ մարդկանց ինչ-որ վիճակից դուրս բերելու համար, ինչ-որ դժվարությունից ազատելու համար, կամ Աստծո իրական խոստումները
որը տվել է կարողանան այդ մարդիկ այդ խոստումը իրենց է դարձնել։ Սաղմոսի 40 սաղմոսի 4-րդ համարի մեջ Դավիթ թագավորը այսպիսի խոսքեր է ասում։ Մենք բոլորս գիտենք, որ Դավիթ թագավորի կյանքը շատ դժվարություններով անցավ, կռիվներով, պատերազմերով, վերջապես հոգևոր անկումով եւ այլ եւ այլ, բայց Դավիթ թագավորն ասում է Երանի այն մարդին, որ նա իր հույսը Տերն է շնում։ Այսինքն յուրաքանչյուր մարդ, որը իր հույսը Տիրոջ վրա է, Դավիթ թագավորն ասում է Երանի այդ մարդին։ Սա վերացական խոսք չէր, եղբայրներ, քույրեր, Դավիթը այդ կյանքը ապրել էր, այդ դժվարությունները կրել էր, եւ հետո այդ հույսը ամուր բռնել էր եւ կարողացել էր ընկաստեղից վեր գնալ։ Երանի այն մարդին, որ նա իր հույսը Տերն է շինում։ Այսինքն կյանքի բոլոր իրավիճակների մեջ երանի է տալի այն մարդուն, որ իր հույսը դրել է Տիրոջ վրա։ Ոգևոր ինչ դժվարություն, ինչ խնդիրներ, ինչ վիճակներ, որ ունեցել է տվյալ անձը, եթե հույսը ու հավատքը Տիրոջ վրա է հիմնված ու հաստատված, ուրեմն ասում է, թե երանի է այդ մարդը։ Եվ Դավիթ թագավորը հենց այդ հավատքը եւ այդ հույսը ուներ իր մեջ, որ կարողացավ իր ապաշխարության սաղմոսի մեջ, կարելի ասել զղջման մեջ, Տիրոջից խնդրել, որ Տեր, քո Սուրբ Հոգին ինձանից մի վերառնիր։ Ես կարծում եմ, որ սա շատ մեծ համարձակություն էր, որ այդքան ծանր անկումի մեջ նա կարողացավ ուժ գտնել եւ այս խոսքերը ասել Տիրոջն։ 51 սաղմոսի մեջ է ասում, ասում էին մի տենքը ցիր քո երեսից և քո Սուրբ Հոգին մի վերառնիր ինձանից։ Շատ հաճախ մարդկանց մոտ ճիշտ հակառակ տպավորությունն է ստեղծվում, երբ մարդը ոգևորապես տկարանում է, ոգևորապես ապրում է, մարդիկ ավելի շուտ նախընտրում են թողնել Աստծուն, հեռանալ Աստծուց, քան թե այդքան համառ ձևով, այդքան, այդպես ասած, վստահ ձևով, հույսով մոտենալ Աստծուն և ասել, ինձ քո երեսից մի տենքը ցիր և քո Սուրբ Հոգին ինձանից մի հանիր, դարձյալ տուր ինձ փրկության ուրախությունը։ Հասկանալի է, որ Դավիթ թագավորը ինչ որ մի պահ կորցրեց այդ ուրախությունը, դա բնական է, բայց չհուսահատվեց, բայց հավատքը ձեռքից չտվեց, այլ կրկին վերադարձավ Տիրոջ առջև և այս աղոթքը արեց Տիրոջը։ Եվ կարծում եմ, որ նաև այս աղոթքը Տիրոջը խիստ հաճելի էր, և Տեր ուզում է, որպեսզի յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հոգևոր իր կյանքի բոլոր նեղությունների, դժվարությունների, անկումների մեջ կարողանա այսքան համառ ձևով, այսքան վստահ ձևով գնա կանգնի Տիրոջ առջև և այս խոսքերը արտահայտվի. Ինձ քո երեսից մի ցքիր, քո Սուրբ Հոգին մի վերառնիր ինձանից և դարձյալ տուր ինձ քո փրկության ուրախությունը։ Սա շատ կարևոր է, եղբայրներ, քույրեր, սա հենց այն միջոցն է, որ կարողանում է ամեն վիճակից մարդուն վեր բարձրացնել, այլապես մարդիկ, ինչպես ասի, շատ հաճախ ընտրում են Աստծո հեռու գնալ, թողնել Աստծուն, մտածելով, որ այլևս իրենց համար փրկության ճանապարհ չկա, իրենց մեղքերին թողություն չկա, իրենց սխալներին թողություն չկա, և այդպիսով հակառակորդը կարողանում է շատ ու շատ մարդկանց հեռացնել Աստծուց։ Իհարկե, առաջերթին սա գալիս է հենց տվյալ մարդու ունեցած հավատքից կամ հույսից, եթե մարդը չունի դա, բնականաբար չի էլ կարող գալ Տիրոջ առջև և շնորհք ու ողորմություն խնդրել, բայց նրանք, ովքեր որ
ունեն այդ հույսը եւ այդ հավատքը Աստծո նկատմամբ նրանք կարողանում են։ Ասեմ, որ նրանք ովքեր հավատք եւ հույս ունեն Աստծո նկատմամբ, նրանց սրտի մեջ Աստծո նկատմամբ մեծ սեր կա։ Եվ նրանց սիրտը այրվում է Տիրոջ սիրուց։ Նրանք բռնված են, բռնկված են այդ սիրուց։ Եվ նրանք երբեք հեշտությամբ չեն թողնում Տիրոջը։ Ինչպես երեխան երբեք իր ծնողին չի ցկում, չի թողնում։ Ինչքան էլ ծնողը վատ վերաբերմունք է ցույց տալիս, միևնույն է երեխան կրկին վերադառնում է իր ծնողի գիրկը։ Սերը այդպիսի հատկանիշ ունի, հատկություն ունի, և մարդուն կարողանում է տալ այդ համարձակությունը, որովհետև հարազատություն կա այդտեղ, մտերմություն կա այդտեղ, և հենց այդտեղից էլ առաջանում է այս վստահությունը, այս հույսը Աստծո նկատմամբ։ 31-րդ Ծաղմոսի մեջ 22 խոսքում ասում է. «Ես իմ շփոթությանս մեջ ասացի, թե ես դեն կցվեցա քո աչքերի առաջից, բայց դարձյալ լսեցիր աղաղակիս ձայնը, աղոթքիս ձայնը, երբ դեպի քեզ աղաղակեցի»։ Ստեղ կրկին Սաղմոսը Դավիթի Սաղմոսն է, և կրկին նույն զգզմունքով Դավիթը ասում էր, որ «ես իմ շփոթության մեջ»։ Երբ շփոթվեց, երբ կորցրեց իրեն, երբ իր շուրջը փոթորիկ կար, խնդիր կար, դժվարություն կար, կարելի ասել կորցել էր Աստծո հետ իր կապը, իր հաղորդակցությունը, և ասում էր, որ «ես դու ինձ դեն գցեցիր քո աչքի առաջից»։ Բայց հետո Դավիթը ասում է, որ «բայց երբ ես աղոթեցի, դու իմ աղաղակի ձայնը լսեցիր»։ Կրկին նույն հոգեբանությունը, նույն վիճակը. կորցրել է իր հույսը, շփոթվել է, և բայց աղոթքը չի դադարեցնում։ Կրկին գնում է Տիրոջ առջև աղոթելու, և ասում է, որ «դու իմ աղաղակը, իմ աղոթքը կրկին լսեցիր»։ Ուրեմն այս բոլոր գրվածները գալիս են մեզ սորվեցնելու, որ մենք պետք է մեր կյանքի օրերի մեջ կարողանանք ապավինել, հուսալ Տիրոջը և հավատալ Տիրոջը։ Աբրահամի կյանքի մեջ մի օրինակ գոյություն ունի, որը գրված է Ռոմեացի 4:17-18 խոսքերի մեջ. «Երբ Աստված Աբրահամին ասեց, թե դու շատ ազգերի հայր պետք է լինես»։ Այդ ժամանակ գրված է, որ Աբրահամը հավատաց Աստծո խոսքին, թեև իր այդպես ասած ֆիզիկականը մեռած էր, բայց մտածեց, որ Աստված կարող է մեռելներին էլ հարություն առնել տալ։ Եվ այս հավատքը պատճառ հանդիսացավ, որպեսզի Աբրահամը կարողանա Տիրոջ խոստումը ստանալ։ «Դու շատ ազգերի հայր պետք է լինես»։ Եվ նա այս խոսքը հավատաց ու վստահեց Աստծուն։ Եթե այդ մեծ հավատքը չլիներ Աբրահամի մեջ, նա չէր կարող, որովհետև իրադարձությունը, իրավիճակը ուրիշ բան էր ասում, բայց Աստծո խոսքը լրիվ հակառակ բան էր ասում։ Նա չէր կարող երեխա ունենալ, բայց ասում է, որ իր մտքի մեջ դա մտածում էր, որ նա, որ այս խոսքը ասել է, նա կարող է մեռելներին էլ հարություն առնել տալ։ Եվ այս վստահությունը, այդ մտերմությունը պատճառ եղավ, որպեսզի նա այդ խոստումը առնե։ Մենք իրապատմության մեջ նաև կարդում ենք, որ ինքը դեմ առ դեմ Աստծո հետ խոսում էր և հաղորդակցվում էր, և երբ Աստված եկավ նրան հյուր, հյուրասիրում էր։ Այսինքն մտերմություն կար, սեր կար, և այդ մտերմությունը և այդ սերը պատճառ էր հանդիսանում, որ ինքը երբեք չկացկացի Աստծո խոստումի վրա, այլ հավատքով
եւ հույսով ընդունի այդ կենդանի խոսքը, որպեսզի կարող լինի առնել այն պատգամը կամ իրականացնել այն պատգամը իր կյանքի մեջ, որ Աստված ասել էր. Դու շատ ազգերի հայր պետք է լինես։ Սա հեշտ բան չէ իհարկե, եղբայրներ ուրեր, բայց հավատքը այնպիսի, այդպես ասած, թռիչքներ է կատարում, որ երբեք սովորական մարդը չի կարող այդպիսի բաներ անել։ Հավատքը այդպիսին է, բոլոր պատնեշները կարող է շրջանցել կամ մագլցել, անցնել, հավատքը այդպիսին է, հույսը այդպիսին է։ Եվ դրա համար Աստված ուզում է, որ մենք բոլորս, ինչպես ասում էր առաքյալը, Պետրոս առաքյալը, մեր հույսը եւ մեր հավատքը դնենք Աստծո վրա։ Երկրորդ Կորինթացի 5-րդ գլխի մեջ Պողոս առաքյալն ասում է 6-րդ համարում. «Գիտենք, թե այս մարմնում կենալով Տերիցը օտարանում ենք»։ Մի հատ, այդպես ասած, գաղտնիք է բացում, կարելի ասել, որ մենք բոլորս այս մարմնի մեջ մնալով, հարատևելով կամ երկարելով Տիրոջից օտարանում ենք։ Հոգևոր կյանքի մեջ տկարություններ ենք ունենում, անկումներ ենք ունենում, ցախողություններ ենք ունենում, ամեն ձևի հուսահատություններ ենք ունենում եւ այլը։ Առաքյալը սա ի նկատի ունի, որ մարմնի մեջ մնալով Տերիցը օտարանում ենք, հեռանում ենք, ինչ որ խնդիրների պատճառով, ինչ որ միջոցների պատճառով, բայց նրանք, ովքեր իրապես Աստծուն սիրում են ամբողջ սրտով եւ իրենց հույսն ու հավատքը Աստծո վրա է, նրանք նման իրավիճակների մեջ երբեք չեն տկարանում, չեն հուսահատվում։ Նրանց համար միևնույնն է, թե ինչ փորձություն կկանգնի իրենց ճանապարհին, իրենք իրենց ճանապարհը շարունակում են, այդ մարդիկ առաջ են գնում ու երբեք չեն կանգնում, որովհետև նրանց հույսը Աստծո վրա է։ Եվ դրա համար Եսայի մարգարեն ասում է 43-րդ գլխի 31 խոսքը. «Իսկ Տիրոջ ապավինողները կնորոգվեն ուժով և թևևոր վեր կսլանան արծիվների պես, գվազեն ու չեն վաստակիլ, կգնան ու չեն հոգնել»։ Տեսնում ենք, որ նրանք, ովքեր որ իրապես իրենց հույսը կենդանի Աստծո վրա են դրել, ասում է, որ նրանք չեն հոգնելու, չեն վաստակելու, ինչքան էլ կգնան, բայց առանց հոգնելու, որովհետև հույսը և հավատքը Աստծո վրա է դրած։ Հույսի և հավատքի մի մասին Պողոս առաքյալը Կորինթացից թղթում շատ լավ օրինակ է բերում, որպեսզի յուրաքանչյուր մարդ իմանա, որ հոգևոր կյանքը այս սկզբունքը պահանջում է։ Եվ դա գրված է առաջի Կորինթացից 9:10-ը։ Ասում է, որ երկողը պետք է հույսով երկի։ Նրանք ովքեր գյուղացին, որ դաշտը վար է անում, ասում են, նա պետք է հույսով երկի և կալցողը իր հույսը վայելելով պետք է կալցի։ Սա օրինակ է բերում Պողոս առաքյալը, որպեսի հոգևոր մարդը իմանա, որ այդ նույն սկզբունքին պետք է հետևի։ Հողագործը, որ սերմը գծում է հողի մեջ, նա հույս ունի, որ այդ սերմի արդյունքը պետք է վայելի։ Նույն ձևով հոգևոր կյանքում պահանջում է առաքյալը, որ մենք էլ այդպես պետք է լինենք։ Նա, ով հոգևոր կյանքի մեջ քայլ է անում, պետք է իմանա, որ արդյունքը պետք է քաղի սրա, և այդ հույսով պետք է քայլ անի, այլապես չի կարող այդ գործողությունը կատարել իր կյանքի մեջ։ Եթե գյուղացին հողագործ է, այդ հույսը չունի, նա երբեք վարջ չի անելու, երբեք սերմ չի ցանելու, որովհետև հույս չունի։ Բայց քանի որ հույսը կա, գոյություն ունի, այդ մարդուն մղում է այդ ծառայությանը, այդ գործին։ Հոգևոր կյանքի մեջ
Աստված ուզում է, որպեսի մեզանից յուրաքանչյուրը այդ նույն սկզբունքով շարժվի։ Եթե Աստված մեզ կանչել է հավնական կյանքի և փրկությանը, մենք պետք է այդ հույսով ապրենք։ Եվ մեր հույսը պետք է դնենք Աստծո վրա, որովհետև նա է իրականացնողը։ Նա կարող է մեզ հասցնել այն հանգստին, ոչ թե մեր ուժերով, ոչ թե մեր կարողությունով և զորությունով, այլ նրա օրհնյալ Սուրբ Հոգու զորությունով։ Եթե մարդը մնում է հավատքի և հույսի շրջանակների մեջ, և Կողոսացիս 4:1-4-ում էլ ասում է, «Երբ լսեցինք ձեր հավատքը, որ մեր Տեր Իսուս Քրիստոսի վրա է, և ամեն հույսը հույսի համար, որ պահվում է ձեզ համար երկնքում»։ Լսեցինք ձեր հավատքը և ձեր հույսը մեր Տեր Իսուս Քրիստոսի վրաով, այն հույսը, որ երկնքում պահված է ձեզ համար։ Առաքյալը հասկանում էր, որ այդ ժողովրդի մեջ կար այդ մեծ հույսը, այդ հավատքը, և այդ հույսն ու հավատքի արդյունքը կարելի ասել այն փրկությունն էր, որ երկնքում պահված էր նրանց համար։ Եվ հիմա ասում են, մենք լսեցինք, տեսանք ձեր հավատքը և ձեր հույսը։ Ահա այդպես է Աստված ուզում յուրաքանչյուր մարդուն տեսնել, որպեսզի այդ մարդը իրավ տեղ հասնի։ Սկսել է հեշտ է, եղբայրներ քույրեր, բայց կարևորը վախճանն է, կարևորը վերջն է։ Շատ ու շատ մարդիկ այս ճանապարհ ընտրեցին, բայց երբեք տեղ չհասան, բայց նրանք, ովքեր տեղ հասան, նրանց հավատքը և նրանց ցույցը իրավ Աստծո վրա է դրած եղել, և այդ Աստվածն էլ, տեսնելով նրանց ցույցը, տեսնելով նրանց հավատքը, նրանց զորացրել է, նրանց առաջնորդել է, պահել է և պահպանել է։ Բայց եթե մարդը իր հույսը և հավատքը Աստծո վրա չի դնում, նա ճանապարհի կեսին անշուշտ ընկնում է։ Եվ Եբրայցի սրտի մեջ Պողոս առաքյալն ասում է, հույսի համարձակությունը և պարծանքը մինչև վերջ պինդ բռնեցեք։ Հույսի համարձակությունը և պարծանքը մինչև վերջ պինդ բռնեցեք, որովհետև իրավ դրանով մենք կարող ենք հասնել այն հանգստին։ Մենք բոլորս էլ երկար ճանապարհ ունենք գնալու, և այդ ճանապարհի մեջ հազարավոր միջոցներ, արգելքներ, խոչընդոտներ կգան, որպեսի մեզ հուսահատ անեն և մեր հավատքին խփեն։ Բայց տիրոջ վրա հուսացողները երբեք անգում չեն ապրում։ Նրանք, ինչպես ես այն էր ասում, գվազեն, բայց չեն հոգնելու։ Նրանք չեն օգնելու, նրանք չեն վաստակել, որովհետև Տերը նրանց ուժը և նրանց զորությունն է։ Թող Աստուծո օրհնին օգնի, եղբայրներ քույրեր, որ դուք կարողանաք ձեր կյանքի բոլոր օրերի մեջ ձեր հույսը և հավատքը դնել տիրոջ վրա, ապավինել նրան, սիրելով Աստծուն, վստահելով Աստծուն, որ այդ Աստվածը կարող է ձեզ հասնել այն հանգիստը, որը որ խոստացել է։ Եթե որևէ ձե մեկը այս սկզբունքով չի ընթանում, նա ճանապարհի, իր կյանքի ճանապարհի մեջ դժվարություններ կունենա, խնդիրներ կունենա, և հակառակորդը ամենաառաջինը կկարողանա այդպիսի մարդկանց հուսահատանել, հուսախափանել և հեռացնել Աստծո ճանապարհից։ Բայց զորավոր հավատքը, զորավոր հույսը, որևէ ուժ չկա նրան քանդելու կամ արգելելու։ Նրանք կարող են հասնել այն փառավոր հանգստին, որ Աստված խոստացել է նրանց համար։ Թող Աստծո օրհնյալ Սուրբ Հոգին օգնի, եղբայրներ քույրեր, որ դուք մտածեք այդ մասին, ձեր հույսը, ձեր հավատքը, ձեր շարժառիթը ինչի վրա է դրված։ Եթե Աստծո վրա չի, պետք է դրա մասին խորեք և մտածեք և զգուշանաք, որպեսզի չկորցնեք այն, ինչ Աստված ձեզ խոստացել է, այն խոստումը, որ ձեզ խոստացել է
ձեռքի չտակ, որովհետև ինչպես ասացի, շատ ու շատ մարդիկ, որոնց անունները գրված է Սուրբ Գրքի մեջ, այդ խոստումը առան, բայց նրանց օգուտ չտվեց, որովհետև չխառնվեցին հավատքի մեջ եղողների հետ, ասում է Աստծո խոսքը, նրանց հավատքը հիմնված չէր Աստծո վրա, այլ ուրիշ պատճառների վրա, եւ դրա համար էլ հոգևոր անկում ապրեցին։ Թող Տեր օգնի եղբայրներ քույրեր, կանգնենք աղոթքի և խնդրենք Տիրոջ, որ Տեր, Դու օգնիր, որպեսզի մեր հավատքը և մեր հույսը միմիայն քեզ վրա լինի, որ մենք հասնենք այն Սուրբ Հանգստին, որին որ Դու խոստացել ես, ամեն։